Լինելով ասպես լավատես մարդ, աշխարհի ամենալավատեսներից մեկը, ես անկեղծորեն մտածում եմ, որ եթե մենք հնգյակ մտնենք, շատ լավ կլինի, համարում եմ դա շատ լուրջ արդյունք, բայց տղաները ապացուցեցին, որ թիմում հեչ պարտադիր չէ շատ վառ աստղի առկայությունը, թիմը հաջողության է հասնում, երբ օրգանապես զգում են միմյանց, երբ հասկանում են ինչ են անում, և թիմային գնում են դեպի այդ հաջողությանը։ Վերջին տուրը ուղղակի ամենագեղեցիկ ու վառ ապացույցն էր, թե թիմը ինչպես պիտի խաղա։ Հենց բոլորը տեսան Գաբրիել Սարգսյանը լավ է, առավելություն ունի, բոլորը սկսեցին ոչ ոքի վրա խաղալ, ես հաղթանակ էր պետք։ Հիացած եմ, հպարտանում եմ, շատ ոգևորված եմ ու համարում եմ սա պատմական հաջողություն։ Երկարատև դաթարից հետո, իհարկե մենք 3 անգամ օլիմպիադայի չեմպիոն թիմ ենք ունեցել, բայց երկարատև դաթարից հետո առաջին տասնյակում ռեյտինգով չգտնվող հավաքականը այսպիսի արդյունքի հասնելու համար պիտի ուղղակի հրաշք իրականացներ ու հեքիաթային հաջողություն ունենար։ Էլի եմ ասում, հիանալի է, ոգևորված եմ շատ, ապրեն իրենք, վստահ եմ, որ մեր ապագան շախմատային ու ոչ միայն շախմատային, մեր սպորտային ապագան շատ վառ է լինելու։ Պան Գիլոյան, Ռուսաստանի և Չինաստանի բացակայության պայմաններում արդյոք մրցապայքարն ավելի հեշտ էր։ Խնդրում եմ չնասեմացնել մեր հավաքականի այս հաջողությունը։ Այո, Ռուսաստան ու Չինաստան չկային, բայց վստահ եք, որ Հնդկաստանի երկրորդ թիմը Չինաստանին կպարտվեր կամ Ռուսաստանին։ Հնդկաստանի քանի թիմ հաներ, այդքան թիմով կկարողանար խաղալ։ Միացյալ Նահանգներ, չգիտեմ, Գերմանիա, Իսպանիա, Ադրբեջան, այնքան ուժեղ հավաքականներ կային, որ հիմա մենք սկսենք մատնացույց անել, թե գիտեք, ռուսները չկային, դրա համար մենք վատ խաղացինք, ոչ, լինեին, մենք բոլորին էլ պատրաստ էինք հաղթել։ Դուք ասացիք 3 անգամ օլիմպիական չեմպիոնը, վերջի անգամ օլիմպիադայի, վերջի անգամ կհիշեք, եթե հիշում, որ թվականին էր։ Ուրեմն սկսեմ նրանից, որ ընդհանրապես ամբողջ պատմության ընթացքում միայն 4 երկրի է հաջողվել 3 եւ ավելի անգամ դառնալ օլիմպիադայի չեմպիոն։ Դա եղել է Սովետական Միությունը եւ իրավահաջորդ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Հունգարիան եւ Հայաստանը։ 12 թվականին մենք վերջին անգամ կարողացանք նվաճել օլիմպիադայի չեմպիոնի տիտղոսը ու փաստորեն 10 տարի մենք թիմային այսպիսի լուրջ հաջողություն չէինք ունեցել։ Վիճակագրոյան են, իհարկե կարող եմ անգամ հավաքականի բոլոր անդամներին ու բոլոր պարտիաները ինձ վիճակագրական հարցեր մի տվեք, դրանք հեշտ հարցեր են։ Այ հոգեբանորեն ու տրամաբանորեն սա ինչքան էլ սենսացիոն, բայց շատ-շատ ցանկալի հաղթանակ էր, հաջողություն էր, որտեղ մեզ պետք է այն երկիրը, որտեղ շախմատը հանրակրթական դպրոցում առարկա է, պիտի հաջողություն ունենա։ Իհարկե այս հավաքականում թերևս Մանուել Պետրոսյանն է այն սերնդից, որ դպրոցում երևի անցել է շախմատ, մյուսները դպրոցում չեն եղել, երբ շախմատը մտել է դպրոց, ու այս հավաքականի այս հաջողությունը շատ լուրջ խթան կլինի բոլոր նրանց համար, ովքեր կասկածում էին, որ արդյոք ճիշտ է շախմատը դպրոց մտցնելը։ Այո, ճիշտ է, եւ շախմատը, եթե նույնիսկ շախմատից չդառնասել, քո տրամաբանությունը կզարգանա, քո վերլուծական մտածողությունը կզարգանա, որը կյանքում քեզ շատ-շատ օգուտ կտա։ Պարոն Գիլոյան, սա փաստորեն մեր առաջին արծաթե մեդալն է, ճիշտ է։ Օլիմպիադաների, այո, մենք բրոնզե մեդալ ունեինք, բայց արծաթե մեդալ չունեինք, սա մեր առաջին արծաթե մեդալն էր։ Ինչ է կարծում, հաջողությունները շարունակական լինի դուքերը։ Եթե հաջողությունը շարունակական չլինի, դա պատահականություն կհամարվի։ Արդեն շարունակական է, այսքան հաջողություններից հետո մի հատ հիմա նորից մտածենք, թե արդյոք սա պատահական էր, թե ոչ, իհարկե պատահական չէր, իհարկե սա հողը կար, սա արգասիքն էր այն աշխատանքի, որ տարվում է, և շատ լավ է, որ մենք հորետեսներին ասացինք, որ մենք կանք ու լինելու ենք։